Վաղուց չենք խոսել մեր վերականգնողական կենտրոնի մասին։ Կենտրոնը տարիներ շարունակ հսկայական աշխատանք է կատարում այն մարդկանց կյանքում, ովքեր ունեն թմրադեղերի, ալկոհոլային, ազարտային խաղերի հետ կապված խնդիրներ։ Միայն վերջին մեկ տարվա ընթացքում կենտրոնի 7 ամսյա վերականգնման փուլն անցել է 180 տղամարդ։ Կենտրոնը մեծացրել է իր աշխատանքը, արդեն գործում է հատուկ ծրագիր նաև կանանց և աղջիկների համար։ Մեկ տարվա ընթացքում կենտրոնում վերականգնվել է 12 կին։ Այս աշխատանքի միջոցով Աստված հրաշքներ է գործում։ Մարդիկ ազատվում են կախվածությունից, տանջանքներից, բժշկվում են նրանց ընտանիքները, քայքայված կյանքը, հարաբերությունները։ Նրանք ճանաչում են Հիսուսին և սկսում են ապրել հավատքի կյանքով։ Վերականգնողական կենտրոնն ունի տեսիլք՝ ընդարձակվել և կենտրոններ բացել բոլոր մարզերում։ Մոտ 6 ամիս է, ինչ այստեղ եմ։ Ինչպես յուրաքանչյուր աշխարհիկ, ես նույնպես ապրում էի մեղավոր կյանքով։ Շնորհակալ եմ Հիսուսին, որ նա ինձ դրեց ճիշտ ճանապարհի վրա։ Ես որոշում եմ կայացրել մնալ այստեղ, ծառայել այն մարդկանց, ովքեր ունեն նույն խնդիրներն ու պրոբլեմները, որը ունեի ես։